Անցնող շաբաթվա մարզայինացու դարձով եթերում լորու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Շարունակվում են մարզի համայնքների ղեկավարների հաշվետվությունները։ Վանաձորի քաղաքապետարանում հրավիրված ավականու ընդլայնված նիստի ընթացքում մարզկենտրոնի ղեկավարը ներկայացել է հաշվետվությամբ։ Սամվել Դարփինյանը ներկայացրել է հաշվետու տարում կատարված աշխատանքները և խոսել խնդիրներից։ Ավականու ընդլայնված նիստին ներկա է եղել մարզպետ Արթուր Նալբանդյանը, փող մարզպետները, մարզպետարանի այլ պաշտոնյաներ։ Հանրապետության երրորդ քաղաքի ղեկավարը խոսելով բյուջետային գործընթացից նշեց, որ աննշան բացառությամբ կատարվել են 2014 թվականի ֆինանսական հիմնական պարտավորությունները։ Եկամուտներ, սեփական եկամուտներ 101.5%, գույքահարկ 110.7%, պետական տուրք 108%, տեղական տուրք 102.6%, թերակատարվել են հողի հարկը 20%-ով և աղբահանությունը 11.4%-ով, իսկ սպասարկման վարձավճարները 52%-ով, այդ թվում սեփական եկամուտները 101.5, գույքահարկինը 110.7, պետական տուրքը 108, տեղական տուրքը 102.6%-ով, շուրջ 20%-ով թերակատարվել է հողի հարկը 11.4 աղբահանության և 52%-ով սպասարկման վարձավճարները։ Կան բացատրումներ հողի հարկի կենցաղային աղբահանության վարձավճարների հավաքագրման բնագավառում, բայց դա կապված է մեր քաղաքացիների քաղաքից բացակայելու հանգամանքի հետ։ Թվականի բյուջեի ներկայացումը ամբողջությամբ դա 2,167,000,000 դրամի բախշումն է մեր բոլոր հիմնարկությունների, նաև համաքաղաքային ցանցի կատարվելիք կապ կատարած աշխատանքների մեջ։ Խոսելով թերություններից նշվեց, որ դրանցից առաջնայինը վթարայնության տարբեր աստիճաններ ունեցող բազմաբնակարան շենքերի ամրացման անհրաժեշտությունն է, որը վեր է քաղաքային բյուջեի սուղ հնարավորություններից և մնում է սպասել պետական աջակցության։ Բյուջեի կատարողականի վերաբերյալ մարզպետը նկատեց, որ գրեթե բաստողումներ չկան։ Բացի սեփական եկամուտների մի երկու հոդվածով, որը այդքան էլ համայնքի ղեկավարի հետ կապված չէր կամ ավականու, հիմնականում դա Քիմբրոմի հետ էր կապված, ընդհանուր առմամբ շատ եմ կարևորում, երբ որ համայնքի ղեկավարը ավականու հետ միասին ամբողջական բյուջեի կատարողականը ներկայացնում է և այն կատարողականը 100 և ավելի տոկոս է կազմում։ Սա իհարկե շատ ողջունելի է, սա խոսում է այն մասին, որ Վանաձորի ավականին և ավականին համայնքի ղեկավարի հետ միասին շատ լուրջ են մոտենում բյուջեի կատարման բոլոր գործընթացներին և այսօր պատկերը դուք տեսաք։ Խոսվեց 200 կիլոմետր ընդհանուր երկարությամբ քաղաքի փողոցների նորոգման անհրաժեշտության մասին, դրան կարգավորելը ոչ միայն քաղաքային, այլև հանրապետական բյուջեի համար կլինի խնդիր, ասաց քաղաքապետն, ավելացնելով, որ քաղաքի փողոցների ավերակման գլխավոր մեղավորը դարաժնիկ կազմակերպությունն է, որը խմելու ջրագծերի նորացման անչափ շնորհակալ գործը հանրության աչքում նսեմացրեց ամբողջ քաղաքը քարուքան դանելով, տրանսպորտի և երթևեկության համակարգը խաթարելով։ Դարփինյանը նշեց նաև, որ խնդիրը լուծելուղության ուղիներ են փորձում գտնել և որ խնդիրը մշտապես օրակարգ օրակարգային բազմաթիվ այլ հարցերին լուծումներ տալու համար այս տարի ևս պետական բյուջեից քաղաքին կտրամադրվի գումար, ինչպես կրթական, առողջապահական, մշակութային, այնպես էլ հանրային բնակտնտեսության ոլորտի այս կամ այն խնդիրը լուծելու համար։ 2015-16 թվականների համար էլ կա պետական բյուջեում նախատեսված լուրջ ծրագրեր, և ես համոզված եմ, որ համայնքի բյուջեի հետ մեկտեղ նաև պետական բյուջեի միջոցները կօգնեն, որպեսզի օր առաջ կարողանանք լուծել գոնե Վանաձորի հիմնախնդիրներից մի քանիսը։ Ավականու ընդլայնված նիստին մարզպետը նաև ակտիվության կոչ արեց, նկատելով, որ 21 ավականուս նիստին ներկա է 12-ը։ Վերջինս նշեց, որ նման հաշվետվություններին ակտիվ պետք է լինի հատկապես ավականին, առաջարկություններով ներկայանա։ Մարզկենտրոնի ղեկավարի տարեկան հաշվետվությանը ներկայացվեց նաև տեսաֆիլմ, որն ավելի մանրամասն ներկայացրեց հաշվետու տարում բոլոր բաժինների կատարած աշխատանքները։ Մարզի ղեկավարը Վանաձորի քաղաքապետի տարեկան հաշվետվությունը գնահատեց բավարար։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, մարզպետանի ժամ։ Անցնող շաբաթ լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի և կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեցյանի ուղեկցությամբ եղավ Վանաձորի թիվ 18 միջնակարգ դպրոցում կատարվող շինաշխատանքների ընթացքին ծանոթանալու նպատակով։ Շրջայցի ընթացքում աշխատանքներն իրականացնող կազմակերպության Երու Կրշին փակբաժնետիրական ընկերության տնօրեն Գագիկ Վասիլյանը և դպրոցի տնօրեն Արմեն Մարապյանը մարզի ղեկավարին ներկայացրին արդեն իսկ կատարված աշխատանքները և 2015-ի անելիքները։
Վանաձորի 18-րդ դպրոցը շահագործման է հանձնվել 1984 թվականին եւ 7 մասնաշենք ունեցող կրթական հաստատության ընդհանուր մակերեսը 6080 քառակուսի մետր է։ Խաթարված էր դպրոցի ջերմային ռեժիմը, դպրոցը գազի վառարաններով էր ջերուցվում, ինչն էլ խոչընդոտում էր նորմալ ուսումնական գործընթացը կազմակերպելուն։ 90-ականներին որոշակի շինարական աշխատանքներ են արվել, սակայն հիմնանորոգման կարիքը տարիների ընթացքում մեծացել է։ Նախատեսվեց մեծ ծրագիր իրականացնել։ Եվ դպրոց ամբողջովին հիմնանորոգվելու է այս ծրագրով, վերակառուցվելու է, ամրացվելու է, եթե չեմ սխալվում, 10 բալյա սեյսմակայունություն ունեցող շինություն է դառնալու։ Քաղաքաշինության նախարարության պատվիրատվությամբ կրթօջախում 2014 թվականի տարեվերջից կատարվում են հիմնանորոգման աշխատանքներ։ Նախորդ տարի այդ նպատակին պետբյուջեից հատկացվել է 100 միլիոն դրամ, այս տարի կհատկացվի ևս 500 միլիոն դրամ։ 1 միլիարդ 150 միլիոն դրամ արժողությամբ շինարարության ավարտը նախատեսվում է 2016 թվականին։ Արդեն իսկ 80%-ով ավարտվել են քանդման, 15%-ով սեյսմազինվածության, 15%-ով հարդարման աշխատանքները։ Այս տարի նախատեսվում է ավարտին հասցնել 2 մասնաշենքերի կառուցապատումը, 5 մասնաշենքերի մասնավարձության բարձրացման եւ հարդարման աշխատանքները իրականացնել մասնակի բարեկարգում եւ արտաքին կոմունիկացիաների ապահովում։ Մարսպետը նշեց, որ գոհ շինարարության ընթացքից եւ ավելացրեց, որ աշխատանքները կիրականացվեն որակով եւ կավարտվեն ճիշտ ժամկետում։ Արդյունքում կունենանք ժամանակակից եւ կրթության բարձր որակ ապահովող կրթօջախ։ Համոզված եմ, որ 2016 թվականին այս թաղամասում կունենանք հրաշալի մի դպրոց, որը միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան կլինի։ Այսպիսով դպրոցի 6 մասնաշենքում մեծ թափով շինարարություն է ընթանում, իսկ դասապրոցեսը կազմակերպվում է 1 մասնաշենքում։ Այդուհանդերձ ստեղծված անհարմարություններին հարմարվելով սպասում են հիմնանորոգված եւ բոլոր հարմարություններով հագեցած կառույցի շահագործմանը։ Անահիտ Կարապետյան, Նարմեն Շաբազյան, Մարսպետանի ժամ։ Թեպետ անցնող շաբաթ Մարսպետի մոտ քաղաքացիների ընդունելություն հրավիրված էր Վանաձորի եւ Գուգարքի տարածաշրջանների բնակիչների համար, սակայն նրանց թվում կային նաեւ Ալավերդի, Պրիվոլնոյե, Ուրսալի, Ձորագետ համայնքների բնակիչներ։ Համայնքային բարեկարգ ճանապարհների խնդրով Մարսի ղեկավարին դիմեցին Դարպաս համայնքի բնակիչները, նրանք հիշեցրին, որ վերջերս հենց այդ քանդված ճանապարհների պատճառով էր խափանվել համայնքի հիմնական փոխադրամիջոցը, այդ պատճառով է, որ իրենց թաղամաս չեն բարձրանում անգամ տաքսիները, իսկ ստացված իրավիճակի պատասխանատվությունը թողնված է ջրմուխ գոյուղու վրա, ջրագծերի փոփոխման աշխատանքներից հետո պատշաճ վերականգնողական աշխատանքներ չտանելու պատճառով։ Նրանք շնորհակալություն հայտնեցին Մարսպետին տրանսպորտային միջոցների երթևեկության հարցին լուծում տալու համար, սակայն այժմ էլ խնդրում են լուծել դեպի Գյուղ տանող ճանապարհահատվածի բարեկարգման հարցը։ Լսելով բնակիչների պահանջը, Մարսի ղեկավարը նշեց, որ ծմրան սեզոնային պայմանների հետ կապված ներկա պահին հանրապետության ոչ մի շրջանում ասֆալտապատման աշխատանքներ չեն տարվում, բացի այդ ֆինանսավորում դեռ չկա, իսկ հրատապ ծրագրի առկայության դեպքում խնդիրը կլինի իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Ընդունելության եկած մյուս քաղաքացիները Մարսպետին դիմեցին տնտեսական, սոցիալական ու առողջապահական հարցերով։ Մարսպետ Արթուն Ալբանյանը խոստացավ հոգալ փաստաթղթային ու բուժման նպատակով մայրաքաղաք մեկնող քաղաքացիների ճանապարհածախսը, տրամադրել սոցիալական օգնություն։ Ընդունելության եկած 3 տասնյակից ավելի քաղաքացիներից 13-ը Մարսի ղեկավարին դիմեցին սոցիալական օգնության խնդրանքով։ Մարսպետը խոստացավ ֆինանսական օգնություն տրամադրել դիմումներն ուսումնասիրելուց հետո։ Առողջապահական խնդիրներով դիմաց 3 քաղաքացու եւս Մարսպետը պատրաստակամություն հայտնեց աջակցել։ Աշխատանքի տեղավորման հարցերով եկած 4 բնակիչների Մարսպետն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին, հնարավորության դեպքում աջակցելու խոստումով։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը Լոռու մարզում ընդլայնում է գործունեության շրջանակը։ Մարսպետանի նիստերի դահլիճում հրավիրված էր հանդիպում հիմնադրամի ներկայացուցիչների, շահագրգիռ կողմերի և Ստեփան Ավանի ու Գուգարքի տարածաշրջանների համայնքապետերի հետ։ Հայաստանի մանուկների հիմնադրամն արդեն 4 ամիս է ծրագրերը իրականացնում Լոռու մարզի Թումանյանի տարածաշրջանի 4 համայնքներում։ Կազմակերպությունը նպատակ ունի նաև շրջանակներն ընդլայնել եւ նորանոր համայնքներ ներգրավել։ Այս անգամ արդեն Գուգարքի եւ Ստեփանավանի տարածաշրջանների համայնքներում նպատակն է երեխակենտրոն ծրագրերի ներդրման միջոցով բարձրացնել գյուղաբնակների կյանքի որակը, ապահովել առողջ, կրթված, սոցիալապես պատասխանատու եւ տնտեսապես կենսուն ականրություն։ Խորհրդակցության ժամանակ անդրադարձ եղավ հիմնադրամի կողմից իրականացվող դպրոցներում կրթության որակի բարելավման,
կրթական, համայնքներում առողջապահական, կայուն ծառայությունների ապահովման, համայնքներում տնտեսական աճի նպաստելուն ուղղված ծրագրերին։ Նշվեց, որ իրականացվող ծրագրերը ներառում են նաև թիրախային հաստատություններում մասնակի նորոգման աշխատանքներ կատարելը, սոցիալական մանկավարժի և հոգեբանի ինստիտուտի կայացում, վերապատրաստման դասընթացներ, բիզնեսի վերաբերյալ դասընթացներն էլ ծրագրի բաղկացուցիչ մասն են կազմում։ Արթուր Նալբանդյանը կարևորեց հիմնադրամի դերը Լոռու մարզում լայնածավալ ծրագրեր իրականացնելու ուղղությամբ և վստահեցրեց, որ մարզպետարանը լավագույնս կնպաստի իրականացվելիք ծրագրերի բարեհաջող ընթացքին։ Հիմնադրամի գործադիր տնօրեն իր հերթին շնորհակալություն հայտնեց մարզի ղեկավարին ու կառուցվածքային ստորաբաժանումների աշխատակիցներին ամենագործոն աջակցության համար և հույս հայտնեց, որ ակտիվ համագործակցության շնորհիվ հնարավոր կլինի նորանոր համայնքներ ներգրավել։ Երբ խոսում ենք, թե պիտի սկիզբը դնենք համագործակցության, հենց խոսում ենք նրա մասին, որ պատրաստակամությունը, կարևորությունը տրվի այս ոլորտներին համայնքապետի, դպրոցի տնօրենի, բուժանձնակազմի կողմից և իհարկե այն լիդերների կողմից, որոնք որ համայնքում կան և շատ-շատ կարևոր դեր ունեն իրենք համայնքի հետ աշխատանքի գործընթացում։ Հանդիպման մասնակիցները նաև հարցեր հղեցին ծրագրի ղեկավարին, որոնք վերաբերում են ինչպես ֆինանսական, այնպես էլ մասնակցային խնդիրներին։ Բոլոր հարցերն ստացան պատասխաններ։ Իրականում թիրախները բավականին ճիշտ են ընտրված, ընդամենը տեխնիկայի համագործակցության հարց է, իրենց հետ մենք չենք աշխատել, բայց շատ ծրագրերի հետ միջազգային մենք աշխատել ենք, փորձ ունենք, ես կարծում եմ իրենց հետ նույնպես կստացվի մեր համատեղ աշխատանքը։ Հիմնադրամն առաջիկայում նախատեսում է Լոռու մարզում կառուցել Smart կրթական կենտրոն, տարածաշրջանի երիտասարդներին տարբեր մասնագիտական հմտություններ սովորեցնելու նպատակով, ինչը կօգնի գյուղաբնակ երիտասարդներին հետագայում աշխատանք գտնել։ Համայնքների ղեկավարներին առաջարկվեց տեղում քննարկել, ներկայացնել ծրագիր, հանդես գալ առաջարկություններով, որից հետո պարզ կլինեն նաև Հայաստանի Մանուկներ հիմնադրամի նոր շահառու համայնքների անունները։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը և Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի շրջանակում Աղթալայում անցնող շաբաթ կազմակերպեց տեղեկատվական միջոցառում զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Միջոցառման նպատակը կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի ձեռքբերումները հանրությանը ներկայացնելն էր կանանց միջազգային օրը նշելը։ Աղթալայում հանդիպմանը ներկա էին նաև Լոռու փող մարզպետ Արսեն Դարփինյանը և շահառու համայնքների մի քանի ղեկավարներ։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից Հայաստանում կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրն իրականացվում է միայն Լոռու մարզում։ Ծրագիրը մեկնարկել է 2013 թվականին Եվրամիության ֆինանսավորմամբ։ Այն օգնությունը, որ մեր երկրին տրամադրում է Եվրամիությունը, շատ մեծ է մեր երկրում տարբեր ոլորտներում և տարբեր մակարդակներում հաջողություն արձանագրելու համար։ Ծրագրի սկզբնական փուլում 43 համայնքների համար մշակվել են տեղական տնտեսական զարգացման մոդելներ։ Մարզի կանանց համար կազմակերպվել է 7 բիզնես դասընթաց, որին ընդհանուր առմամբ մասնակցել են 140 կանայք։ Մասնակիցների կողմից ներկայացվել է 62 բիզնես ծրագիր, որից 5-ը թիմային բիզնեսներ են։ Մինչայժմ ֆինանսավորվել և ընթացքի մեջ է 14 բիզնես ծրագիր։ Արդեն իսկ ստեղծվել է Հրուշակեղենի արտադրամաս, խմբային եղանակով հիմա ընթացքի մեջ է ջերմոցի և պահածոների փոքրիկ արտադրամասի կառուցումը։ Ծրագրից դուրս չի մնացել նաև սպասարկման ոլորտը։ Ալավերտու բնակիչ Իրինա Իսրայելյանի հյուրատան բիզնեսին այս տարի ավելացել է ևս մեկը։ Այսուհետ նրա հյուրատանը կից կգործի նաև վրանային ճամբար։ Իմ գործը զարգացնելու նպատակով առաջացել էր գաղափար կեմպինգի։ Ուրեմն գրեցի ծրագիր կեմպինգի համար, որը եւ հավանության արժանացավ։ Կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի գործընկերներն են Լոռու մարզպետարանը եւ Վանաձորի քաղաքապետարանը։ Ծրագիրը աջակցություն ստանում է նաեւ ծրագրի շահառու համայնքապետարանների կողմից, քանի որ այս ծրագրով մարզում որոշակիորեն լուծվում է կանանց զբաղվածության խնդիրը։ Շատ հաճելի էր ինձ համար լսել, որ նման մեծ մասնակցություն կա ծրագրի նկատմամբ, մեծ հետաքրքրություն կա եւ մեր կանայք, գյուղի կանայք հատկապես հետաքրքրված են։ Հանդիպմանը ներկա մի քանի կանայք արդեն իսկ մասնակցել են դասընթացների եւ ունեն բիզնես ծրագրեր, որոնց իրագործումն օգուտ կբերի ոչ միայն իրենց, այլ ամբողջ համայնքին։ Մենք մտադիր ենք ստեղծել պահածոյացման արտադրամաս, փոքրիկ արտադրամաս մի խումբ կանանցով, տեսնելով, որ մոտ ենք գտնում անտառին, մոտ ենք գտնվում, հատապտուղները մենք ինքներս հավաքում ենք մինչև այժմ, իսկ այժմ ցանկանում ենք մի քիչ ավելի, մեկ քայլ առաջ սկզբունքով
Ծրագրի շրջանակներում Լոռու մարզի 10 համայնքներում հիմնվել եւ արդեն ակտիվ գործում են կանանց խորհուրդներ, որոնք ակտիվորեն մասնակցում են համայնքներում որոշումների կայացման գործընթացին։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Սպիտակում կիրականացվի էներգիայի արդյունավետ կիրառման, Ալավերդիում սոցիալական հումանիտար ծառայությունների տրամադրման ծրագրեր, Նեղոց գյուղում ճանապարհների, իսկ Ծորագյուղում գյուղատնտեսական մթերքների իրացման խնդիրներ կան։ Այս եւ այլ համայնքային նորությունները հաղորդման հաջորդ հատվածում։ Habitat for Humanity Armenia հիմնադրամը Սպիտակի եւ Այգի քաղաքապետարանների հետ համատեղ Եվրամիության աջակցությամբ 1 միլիոն 700 000 եվրո արժողությամբ ծրագիր է սկսում՝ ուղղված բազմաբնակարան ու հանրային շենքերի էներգիայի արդյունավետ կիրառմանը եւ արևային էներգիայի օգտագործմանը։ Այս եւ համայնքային մնացած լուրերը Մերի Կոլոլյանի պատրաստած մեկ տեսաշարում։ Մարտի 12-ին հասարակական միջազգային պետական դիվանագիտական կառույցների ներկայացուցիչները հանդիպել են Արմենիա Մարիոթ հյուրանոցում, տեղեկացել ծրագրի մանրամասներին եւ համագործակցության հնարավորություններին։ Ծրագրի շրջանակներում Սպիտակի 27 շենքերում եւ մշակույթի տանը կիրականացվեն էներգիայի խնայողությունը եւ արդյունավետության ուղղված միջոցառումներ, ինչպիսիք են տանիքների, դռների, պատուհանների փոխում եւ ջերմամեկուսացում։ Կտեղադրվեն արևային մարտկոցներ շենքերի մուտքերի ճանավանդակների եւ բակերի լուսավորության, ինչպես նաեւ արևային ջրատաքացուցիչներ նաեւ Սպիտակի մանկապարտեզի շենքում էներգիա ստանալու եւ լողավազանը աշխատացնելու նպատակով։ Այս երկու քաղաքներում կձևավորվեն համայնքային ֆորումներ բնակիչների եւ քաղաքապետարանի աշխատակիցների մասնակցությամբ՝ պարբերաբար քննարկելու էներգիայի խնայողության եւ արդյունավետության հետ կապված խնդիրները եւ գտնելու կիրառելի լուծումներ իրենց տների, շենքերի, համայնքների համար։ Ծրագիրն իրականացվում է Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանների հետ համատեղ, որոնք 2014-ին ստորագրել են քաղաքապետերի դաշնագիրը։ 2008 թվականից Եվրոպական հանձնաժողովը սկսել է քաղաքապետերի դաշնագիրը, աջակցելու տեղական իշխանություններին իրականացնելու կայուն էներգիայի ծրագրեր։ Դաշնագիրը բաց է բոլոր հետաքրքրված քաղաքների համար։ Դաշնագիրը ստորագրած քաղաքները պաշտոնապես պարտավորվել են 20%-ով նվազեցնել CO2-ի արտանետումներն իրենց համայնքներում, մինչև 2020 թվականը, իդեմս Եվրոպական Միության քաղաքականության իրականացնելով կայուն էներգիայի գործողության ծրագրեր։ Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը շնորհակալություն է հայտնել ծրագիրն իրենց քաղաքում իրագործելու համար եւ նշել, որ դրա իրականացումից իրենք 15-ից 30% օգուտ կքաղեն։ Իդեպ Սպիտակի քաղաքապետարանը եւս իր ներդրումը կունենա։ Ապրիլից Ալավերդիում մեկնարկելու է տնակային պայմաններում սոցիալական ծառայությունների տրամադրում ծրագիրը, որն իրականացվում է Լոռու մարզպետանի կողմից UNICEF-ի աջակցությամբ, իսկ համայնքներում իրականացվում է համայնքների կողմից 10%-ի չափով ներդրումով։ Ծրագիրը տևելու է 8-ից 10 ամիս, քաղաքացիներին տրամադրվելու է սոցիալական, հոգեբանական ու իրավաբանական աջակցություն։ Ծրագրի շրջանակում կաշխատեն իրավաբան, մանկավարժ, հոգեբան և խնամողներ։ Ալավերդու քաղաքապետարանի պաշտոնյաները նշում են, որ դրա կարիքն ունեն հատկապես միայնակ տարեցները, ովքեր թեկուզ որևէ մեկի հետ կիսվելու եւ արտահայտվելու ցանկություն ունեն։ Մանկավարժը կօգնի այն ընտանիքների երեխաներին, ովքեր, ասենք, մնացել են տարեց տատիկի կամ այլ հարազատի խնամքին ու բնականաբար դժվարանում են թեկուզ միայնակ դասերը պատրաստել։ Այս դեպքում եւս մասնագետի օգնության եւ միջամտության կարիք ունեն։ Այժմ ուսումնասիրություններ են կատարվում եւ հայտնաբերվում են այս աջակցության կարիք ունեցող մարդկանց։ Նմանատիպ ծրագիր Լոռու մարզում իրականացվում է նաեւ Վանաձոր եւ Սպիտակ քաղաքներում։ Պայմանական օրինակ վերեմ, այսօր նաթ կտակ կազմակերպելը կամ շարունակություն ընդունելը իր սովորական իրավաբանի համար սովորական գործառույթ է։ Բայց մի տատիկի համար դա լուրջ խնդիր է, նույնիսկ չէր պատկերացնում, որ այդ մի հատ կտակ գրել ընդամենը կարող է տևել կես ժամ։ Նեղոց գյուղի բնակիչների գյուղամիջյան բարեկարգ ճանապարհներ ունենալու ջանքերը թվում է երբեք իրականություն չեն դառնա։ Բնակիչները նշում են, որ ճանապարհները ավելի վատ վիճակում են հայտնվում, հատկապես Գարնանը, երբ գյուղի վերևի հատվածի հեղեղապաշտպան խրամուղու ջուրը անարգել հոսում է գյուղի ճանապարհով։ Ճանապարհը մի ժամանակ ջրահեռացման համակարգ է ունեցել, սակայն այժմ չի գործում, եւ անձրևոտ եղանակին վերևից հոսող ջուրը սրբում տանում է ամեն ինչ։ Գյուղի ամբողջ ճանապարհի մի քանի հատվածում մի փոքր վերանորոգման աշխատանքներ են կատարվել։ Բնակիչներն այս խնդրով բազմիցս դիմել են գյուղապետարան, սակայն ճանապարհի անբարեկարգ լինելն այնպես էլ լուծում չի ստանում։ Մարտիկ սեփական նախաձեռնությամբ մի քանի անգամ փոսալեցման աշխատանքներ են կատարել, սակայն մշտապես նորոգման աշխատանքներ չեն կարող իրականացնել, ասում են ծախսերը մեծ են։ Որ լավն էլի ենասիրուն քշենք էլ ավտոնայ ոտնարածա։ Քշում չենք ճամփի խաթեր։ Մենակ խարգուտուրքը տալիս ենք։ Գյուղապետն ասում ենք, ասում է ֆոնդումը փող չկա։
Նեղոցի գյուղապետարանի ֆոնդային գումարը կազմում է 860 000 դրամ, եւ դեռևս գյուղի ավականու կողմից հաստատված չէ, թե ինչի համար է ծախսվելու այդ գումարը։ Ծորագյուղը շուրջ 250 բնակիչ ունեցող գյուղ է, գնալով նվազում է գյուղի բնակչության տիպը, հիմնականում հեռանում են երիտասարդները, դրա պատճառներից մեկ անասնապահական համարվող գյուղում նաև գյուղատնտեսական մթերքների գների խիստ անկայունությունն է, այլ կերպ ասած խիստ տատանումները, ինչի հետևանքով շատ անհատներ ձախողվում են, քանի որ մեծ վարկեր են վերցնում փորձում ավելացնել անասնագլխականակը, իսկ մսի գնի կտրուկ նվազման դեպքում կանգնում են խնդիրների առաջ։ Գյուղում հունվարի 1-ի դրությամբ հաշվառված է 600 գլուխ խոշոր եղջերավորանասուն, այս թիվը պահպանվում է արդեն երկրորդ տարին։ Դաշտավարությամբ գյուղում գրեթե չեն զբաղվում, հողերն անջրդի են, իսկ այգիների միրգն է շուկայում մրցունակ չէ, քանի որ գրեթե ամեն տարի կարգ տահարվում է։ Գյուղացիների մտահոգությունը գյուղից երիտասարդների արտագաղթն է, գյուղացու ծանր աշխատանքին բոլորը չէ, որ հարմարվում են։ Գյուղացու տեղը ոչ մեկը չգիտեն, գյուղացու արժեքը ոչ մեկը չգիտեն։ Մարտի 12-ին Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում կայացավ տեղեկատվության ազատությունը տեղական ինքնակառավարման համակարգում թեմայով սեմինար։ Դասընթացի մասնակիցները Թումանյանի տարածաշրջանի մի քանի համայնքների, Ալավերդու, Ճոճկանի, Շնողի, Թեղուտի, Աքորու համայնքապետարանների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ էին, ակտիվ քաղաքացիներ ու լրագրողներ։ Սեմինարի նպատակն էր իրազեկել մարդկանց, թե ինչ է ասել տեղեկատվության ազատություն, ինչ է ընդհանրապես տեղեկատվությունը, ինչպես կարելի է տեղեկատվություն ստանալ այն տնօրինողից։ Հանրային մասնակցում տեղական ինքնակառավարմանը ծրագիրն իրականացվում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության օժանդակությամբ և համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության գլխավորությամբ։ տեղեկատվության ազատությունը տեղական ինքնակառավարման համակարգում թեմայով սեմինար անցկացվեց նաև Օձունում։ Մենք ճանաչել ենք բազմաթիվ օրինակներով համայնքային բյուջեի միջոցների չարաշահումներով, չարաշահումների դեմ լարնելու, հանրությանը որոշումների կայացմանը մասնակից դարձնելու, հանրությանը հաշվետու լինելու բոլոր լավ ու վատ փորձերը ներկայացնել։ Մարզպետարանի ժամն է եթերում, շարունակվում են կանանց միամսյակին նվիրված միջոցառումները մարզի տարբեր համայնքներում ու կազմակերպություններում։ Կանանց նվիրված միջոցառում է տեղի ունեցել նաև զինված ուժերի 3-րդ բանակային զորամիավորման ստորաբաժանումներում, որտեղ մեծ թվով կանայք են ծառայում, իրենց նպաստ բերելով բանակի կայացմանն ու զորացմանը։ Կանանց սկսված միամսյակը ևս մեկ հրաշալի առիթ էր, որպեսզի հրամանատարությունը գնահատի ծառայության մեջ հաջողություններ ունեցած կին զին ծառայողներին։ Նրանց շնորհավորում պատվոգրեր ու ծաղիկներ է հանձնում անձամբ հրամանատարը։ Զորամասը նոր է կազմավորվել։ Հրամանատարի խոսքով կանայք լուրջ ներդրում են ունեցել կայացման գործում։ Զորամասի կայացման գործում բավականին լուրջ ներդրում ունեն և այսօր նաև այդ առիթները, որպեսզի նրանց պարգևատրենք։ Շնորհավորելով մեր կանանց քույրերին, ցանկանամ առաջին հերթին քաջարոշություն, երկար տարիների կյանք, հաջողություն անձնական կյանքում և աշխատանքում, քիչ ծառայողներին նաև խաղաղ երկինք։ Ինձ համար շատ մեծ պատիվ էր մեր հրամանատարի կողմից նման խրախուսանքի արժանանալը։ Ես շատ հպարտ եմ, որ ծառայում եմ հայոց բանակում։ Կնոջ դերը այդքան էլ պատկերացրած հեշտ չէ բանակում, իհարկե պետք է մեծ կամքի ուժ ունենաս, որպեսզի հաղթահարես, կանգնես տղամարդու կողքին, հավասար, լինելով դեղատան պետ և բուժքույր և մայր երկու տղաների, ցանկանում եմ խաղաղ լինի, մեր ազգը խաղաղություն տեսնի, խաղաղ երկնքի տակ ապրի։ Հայոց կինը և հոգով, և իր կամքով բավականին ամուր է, բավականին հզոր է և բավականին շատ կանացի է, նա կարող է իր կանացի դեմքը պահել և խրամատում, և մարտի դաշտում, և ինչու չէ նաև անմնացորդ նվիրումով զենքը ձեռքին պայքարի գնալ։ Կրտսեր սերժանտ Լուսինե Մաթևոսյանի համար պարգևն իսկապես անակնկալ էր, նրա խոսքով մեծ կամքի ուժ է պետք, որպեսզի կարողանա հաղթահարել զինվորական ծառայության դժվարություններն ու լինել լավ զինծառայող, բայց եթե ընտրել ես այս ճանապարհը, ուրեմն պարտավոր ես տղամարդկանց հետ հավասար կրել դժվարությունները։ Երբ որ տղամարդկանց կողքին նաև կանայք են ծառայում, դա ավելի է բարձրացնում նրանց ոգին։ Զինվորական շարային հրապարակում կանայք արական սեռի զինծառայողների հետ մասնակցում են տոնական շքերթի, որից հետո նրանք ծաղիկներ են ստանում նաև զինվորներից։
ցանկանում նրանց իհարկե առաջնային առողջություն աննկարելու դա իմ կարծիքով, իսկ մնացածը յուրաքանչյուրը կարող է ստեղծել իր համար, ցանկանում նաև երջանկություն անձնական կյանքում միշտ լինեն տղամարդկանց կողքին, սատարեն նրանց բոլոր հարցերով։ Կցանկանամ նախ շնորհավորել բոլոր կանանց, այդ թվում եւ բոլոր աղջիկների, քույրերի եւ իրական սեր ներկայացուների մարտիվութը, այս շատ է կարևորվում այս օրը, հատկապես այն առումով, որ հենց հայոց մայրերի շնորհիվա, որ գոյատևում այս ազգը, պահպանվում է նրա տասերակվում է հայրենասիրությամբ, դեռ մինչեւ բանակ գալը հայ երիտասարդությունը, եւ առանց նրանց այս ազգի գոյությունը հետագայում մի քիչ խաթարվում։ Ական ճաշարանում կանանց շնորհավորեց Զորամասի փողային նվագախումբը եւ հնչեցին բազում շնորհավորանքներ։ Տոնական արարողությանը սկիզբ դրվեց մի նոր ավանդույթի։ Այսուհետ յուրաքանչյուր միջոցառումից առաջ Զորամասի ողջ անձնակազմն այցելելու է Գարեգին Նժդեհի մոր Շիրմին, իրենց խոնարհումը բերելու նրա հիշատակին։ Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի կառավարությունը 2013 թվականը հայտարարեց ընտանիքի տարին, թեև գրեթե 2 տարի է անցել, բայց իրականացվող միջոցառումները չեն ավարտվել։ Համաձայն այդ որոշման ոստիկանությունը կազմակերպում եւ իրականացնում է այդ համակարգում ծառայող ընտանեկան մասնագիտական դինաստիաների մեծ արման հանդիսություններ։ Լոռու մարզային վարչությունում հավաքվել էին ոչ միայն ներկայիս, այլև արդեն կեսաթոշակի անցած ոստիկանները։ Մինչև մեծ արման միջոցառումն սկսելը ներկաները նախ ծաղիկներ դրեցին Արցախյան հերոսամարտում ու հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված մարզային վարչության ծառայողների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ։ Ոստիկանները բավականին բարդ են ու դժվար, ու շատ ողջունելի է, որ այդ աշխատանքի ընթացքում մեր կողքը կանանց են լինում ընտանեկան դինաստիաներ։ Այսօր մեր շարքերում ունում ենք ծառայողներ, հար և որդի, ամուսիններ ծառայողներ, ազգականներ ծառայողներ, դա շատ ողջունելի է։ Մեծարվող Չարչյանների ու Մարտիրոսյանների ընտանեկան դինաստիաների արդեն 3-րդ սերունդն է կրում ոստիկանի դժվար ու բարդ մասնագիտությունը, գիտակցելով, որ ծառայում են հայրենի երկրին ու ժողովրդին։ Ես կարևորում եմ Ամուր ընտանիքը, որտեղ Ամուր ընտանիքը իսկապես մեր պետության հիմնակարն է, հիմնասույնն է, եւ գիտեք մի բան, որ մասնագիտություն է դառնում տվյալ ընտանիքում, կոնկրետ դեպքում հայրը, որ վերադառնում է ծառայությունից, հետաքրքիր դեպքեր, դրվագներ է պատմում երեխաներին, թոռներին, հասկացանք, դա կարծում եմ, որ շատ կարևոր է եւ ինչ-որ միտեղ ուսանելի է, իհարկե բնականաբար ծառայությունը ցանկությամբ է։ Չարչյանների պապը Սենիկ Մանուկյանը անձնագրային սեղանի պետի պաշտոնում 18 տարի ծառայել է ներքին զորքերի համակարգում։ Թորը Ռոբերտ Չարչյանը 27 տարի ծառայել է ներքին գործերի համակարգում։ Նրա որդին ոստիկանության կապիտան Ռաֆիկ Չարչյանը 2008 թվականից ծառայում է համակարգում։ Որդին ավագ լեյտենանտ Ռադիկ Չարչյանը ևս ոստիկանության համակարգում է։ Մարտիրոսյանների տատը միլիցիայի մայոր Ալա Մարտիրոսյանը ներքին գործերի համակարգում ծառայել է շուրջ 28 տարի։ 89-ից 2002 թվականներին զբաղեցրել է ոստիկանության Լոռու մարզային վարչության կադրերի ավագ տեսչի պաշտոնը և անցել վաստակաշատ հանգստի։ Տղան ոստիկանության ենթասպա Արթուր Մարտիրոսյանը ներքին գործերում է ծառայել։ Թորը ոստիկանության սերժանտ Զարզանտ Մարտիրոսյանը 2012-ից ծառայում է բազումի բաժնում։ Հարսը Աննա Գրիգորյանը 96 թվականից առ այսօր զբաղեցնում է բազումի բաժնի անձնագրային բաժանմունքի առաջին կարգի մասնագետի պաշտոնը։ Շնորհակալ եմ, որ չեն մոռանում, որ այսօրվա օրը ես ստեղ եմ, ես շնորհակալ եմ, համ իմ երկրից, համ իմ ժողովրդից, ինձ շատ օգնեցին, չէ որ ես 88 թվականից, ես էլ եմ սաղին ման փախած Բաքվից, ինչ շատ լավ ընդունեց իմ երկիրը։ Յուրաքանչյուր ոստիկանության ծառայող հպարտության եւ երախտագիտության զգացումով է լցվում, երբ ոչ միայն չի մոռացվում, այլև գնահատվում եւ արժեվորվում է իր եւ իր մեծերի անցած ծառայողական ուղին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։
Սա մեր վերջին տեղեկատվություններ նոր տաղավարից և փոփոխված ձևաչափով կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։